Եկեք շարունակենք մեր եկվա խոսակցությունը, չմտածեք, որ ես խուսափելու եմ Խնդրում եմ բարձրելի։ Հա, կներեք։ Եկեք շարունակենք եկվա խոսակցությունը Սփյուռքի մասին, ես չեմ խուսափելու այդ թեմայից, մանավանդ որ ձեր կողմից եւ ձեր թիմակիցների կողմից այդ հարցը շատ շահարկվեց եւ սխալ մեկնաբանվեց։ Ինչ եմ ես ասել երեք եւ ինչ եմ ասում այսօր եւ վաղն եմ նույնն ասելու, հարց եմ տվել, թե քանի հոգուց մանդատ ունեն հայ դատի գրասենյակի ղեկավարները, ներկայացուցիչները խոսելու համար Հայաստանի Հանրապետության շահերից։ Ինձ քանի հոգի է, չեմ ասում, հələ Հայաստանի քանի քաղաքացի։ Լավ թող լինի Սփյուռքում ապրող մեր հայրենակիցներից քանիսն են օրինակ մանդատ տվել Մուրադ Փափազյան, թվով կարող եք ասել, օրինակ 100 պատվիրակ, 1000 պատվիրակ, որոնց ընտրել է 10000 հոգի, 100000 հոգի։ Սուտ թվային է իմ հարցը։ Երկրորդ, պարոն Գասպար Կարապետյանի վերաբերյալ։ Այո, իհարկե, 7.5 տարի շարունակ Եվրոպարլամենտ գնալիս մենք նրա հետ շատ սերտ համագործակցել ենք, ես իրեն շատ լավ եմ վերաբերվում, բայց պարոն Գասպար Կարապետյանը չի երբեք ինձ ասել եւ չէր էլ կարող ասել, թե ես ինչ պետքա խոսամ Եվրոպարլամենտում։ Ճիշտ հակառակը, ես եմ, այսինքն Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը որոշող պաշտոնյաները մեր թիմի ներկայացուցիչը, հետեւաբար եւ ես եմ որոշել ինչի մասին այնտեղ պետք խոսել եւ դուք իրենց կարող եք հարցնել թե ինչ եմ խոսել եւ ինչպես եմ խոսել, ինքը դա շատ լավ գիտի եւ բնականաբար ինքը այդ կոնտեքստում մեզ ցուցաբերել է իր աջակցությունը, ինչը շատ լավ է, բայց երբ ինքը ասում է, որ մենք սխալ քաղաքականություն ենք վարում, ելի նույն հարցը քանի հոգու անունից է ասում, ով է որոշել, ինքը որ մանդատով է դա ասում եւ ինչ իրավունք ընդհանրապես ունի օտարերկրյա քաղաքացին թելադրել Հայաստանին, թե ինչ արտաքին քաղաքականություն Հայաստանը պետք է վարի։ Շնորհակալություն, շատ պարզ։ Շատ լավ, պարոն Եղոյան, սկսենք թվերից։ Ես լինելով հումանիտար կրթության մարդ, այնուամենայնիվ սիրում եմ թվերը, մանավանդ երբ որ դրանք ճիշտ են լինում։ Ուրեմն այնուամենայնիվ մինչև բուն պատասխանից հիշեցնեմ, որ դուք քաղաքական մեծամասնություն ստացել եք Հայաստանի Հանրապետության ընտրության իրավունք ունեցող քաղաքացիների ձայների 29%-ը միայն։ Այս արձանագրենք եւ գնանք առաջ։ Ինչ վերաբերում է Մուրադ Փափազյանին, ես երեք ձեզ էլ ասեցի այդ արձագանքից իմ խոսքի մեջ, թե դուք ինչ հեշտությամբ եւ այստեղ մտքեր եք եւ դատողություններ եք անում, որոնց մասին որևէ փաստական տվյալ չունեք։ Մուրադ Փափազյանը Ֆրանսիահայ կազմակերպությունների խորհրդի համանախագահն է, այսինքն Ֆրանսիահայ, այսինքն այդ խորհուրդը իրենից ներկայացնում է ամբողջ Ֆրանսիայի տարածքում գրանցված գործունեություն տանող մշակութային, կրթական եւ այլն բազմաթիվ ուղղություններով այդ բոլոր կազմակերպությունների, որոնք ընդունել են հենց Մուրադ Փափազյանի քաղաքական ինքնությունը, որտեղ Մուրադ Փափազյանը նաեւ Հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի անդամ է, Մուրադ Փափազյանը երկար տարիներ եղել է Եվրոպայի տարածքում հայ դատի պատասխանատուն։ Ուրեմն նրա հեղինակությունը, բարոյական հեղինակությունը եւ ընդհանրապես հեղինակությունը ընդունվել է, որպեսզի Մուրադ Փափազյանը դառնա ուրեմն այդ խորհրդի անդամ։ Իդեպ, դուք ասում եք, որ վերցնենք մի զանգով որոշենք եւ այլն։ Գիտեք, այդտեղ էլ եք մոլորվում։ Կարծեմ դուք միջազգային կրթություն եք ստացել եւ ժողովրդավարությունը զանգով կամ SMS-ով չի։ Եվ Սփյուռքը ձեր պատկերացումները շատ խեղված են, պարոն Եղոյան, այսինքն վերցնել մի զանգով ինչ որ մեկին ասել սենց կանես, չէ, Սփյուռքը SMS-ով չի կառավարվել եւ չի կառավարվելու։ Սփյուռքը կառավարվում է հեղինակությամբ։ Եվ եթե Մուրադ Փափազյանը ունի այդ հեղինակությունը կամ Գասպար Կարապետյանը ունեն այդ հեղինակությունը բացելու Եվրոպական պարլամենտի դռները, Եվրոպական պարլամենտի դռները եւ եվրոպական ժողովրդավարությունը ճանաչում է Գասպար Կարապետյանի հեղինակությունը եւ այն հաստատության հեղինակությունը, որի անունից նա խոսում է, այդտեղ արդեն թվերը քանի հոգի չգիտեմ ինչ, դա ուղղակի, գիտեք, չգիտեմ, իմացության դաշտից է, թե չտեսնելու դաշտից է, այդ բարոյական իրավունքը որևէ մեկը չունի։ Նրանք վաստակել են իմ ընկերները եւ հայ դատը, որը 40-ականներից հրաշալի
ընդգրկուն աշխատանք կատարում հայ ժողովրդի, հայոց պետականության հավաքական իրավունքների եւ շահերի պաշտպանության համար, դրանք քաղաքական իրավունքներ են, անանցանելի, ուրեմն մշակութային, կրթական իրավունքներ են, ցեղասպանության միջազգային ճանաչումն է եւ բացակա պետականության պայմաններում, երբ որ հայ հեղափոխական դաշնակցությունը իր գործունեության 136 տարիները նվիրել է եւ այսօր էլ համահայկական ամբողջ համաշխարհային տարածքով հայկականության լինելույթյանն է ծառայում, դուք հարցականի տակ եք դնում իրողություններ, որոնք բացարձակապես ոչ քաղաքական են, ոչ արժանապատվային են։ Թույլ տանք արձագանքի դուք շարունակեք, համեցեք բանը։ Տիկին Գալստյան, Սփյուռքը միայն դաշնակցությունը չի, հասկանում Դե եք։ դե ասում։ Ոչ բոլոր սփյուռքահայերն են դաշնակցական։ Ընդունեք սա։ Դաշնակցությունը իրավունք չունի ամբողջ Սփյուռքի անունից խոսելու հերիք չի։ Դեռ մի բան է Հայաստանի Հանրապետությանը ասել, թե ինչ արտաքին քաղաքականություն պետք է վարի Հայաստանի Հանրապետությունը։ Դուք այստեղ բոլորի շահերից խոսեցիք, բոլոր ձևակերպումներով շահ բառը օգտագործեցիք, համայն հայության շահ։ Չգիտեմ, համայն հայության շահը, համայն հայության, ասենք Ուկրաինայում ապրող հայության եւ Ռուսաստանում ապրող հայության շահը, օրինակ դնում մեկ շահի տակ։ Այո, հայոց պետականության հավաքական շահից խոսեցիք։ Ամեն ձևի ձևակերպում տվեցիք, բայց Հայաստանի շահ ինչի չեք ասում։ Օրինակ հետո արդեն ես անհանգստացա։ Ոչ թե հայոց պետականության անանցանելի շահ է, դա շատ տարածական մեկնաբանություն է, անանցանելի ինչ, կոնկրետ Հայաստանի Հանրապետության շահ է, կոնկրետ։ Ինչ իրավունք ունեն օտարերկրյա քաղաքացիները, այնպիսիք ինչպիսիք է պարոն Փափազյանը, թելադրել թե Հայաստանի Հանրապետությունը ինչ արտաքին քաղաքականություն պետք է վարի։ Շնորհակալություն։ Հիմա արձագանք Տիկին Գալստյան։ Ես հետագայում այս ուրեմն դիսկուրսին շատ ավելի լուրջ, շատ ավելի հիմնավորված, որտեղ մեկ րոպեն թույլ չի տալիս։ Ուրեմն դες ուզում եմ ասել առաջինը, հայ հեղափոխական դաշնակցությունը երբեք համայն հայության, մանավանդ Սփյուռքում համայն հայության անունից հրովարտակներ արձակելու չի ունեցել այդ դիրքավորումը, բայց հայ հեղափոխական դաշնակցությունը իր գաղափարական, իր արժեքային եւ կազմակերպվածության բարձր մակարդակով, այո, ես ինձ թույլ եմ տալիս այդպես ասել, վաստակել է իրավունքը խոսելու համայն հայության շահերից։ Եվ եթե ներողություն շարունակում եմ մի արեք, եւ եթե համայն հայության շահերը անվտանգ է, եթե խնդիրը անվտանգայինն է, Հայաստանի պետականության անվտանգության խնդիր կա, դա նշանակում է համայն հայության շահը։ Եթե խնդիրը ցեղասպանության միջազգային ճանաչումն է, դա համայն հայության շահն է։ Եվ երբևէ որևէ հայ դատի կազմակերպություն կամ դաշնակցության, չգիտեմ, ներկայացուցիչ որևէ երկրում, ընդ որում դաշնակցությունը բոլոր երկրներում գրանցված քաղաքական կազմակերպություն է, չի եկել որևէ մեկի տեստեղ, որևէ մեկին դրսից չեն եկել, ես ձեզ չեմ պարտադրել, բայց մենք ունենք արժեքային համակարգ, դաշնակցությունը ունի գաղափարախոսություն արժեքային համակարգ, որը իր գործունեության առանցքում է։ Շարունակենք ընդմիջումից հետո